Հայաստանի վարչապետի եւ Ադրբեջանի նախագահի վարչակազմերը հրապարակել են համատեղ հայտարարություն։ Ադրբեջանական կողմը ազատ է արձակում 32 հայ զինծառայողի, հայկական կողմը 2 ադրբեջանցի զինծառայողի։ Հայաստան-Ադրբեջան բանակցությունները եղել են երկկողմ ձևաչափով, հայտարարության մեջ որևէ այլ կողմի մասին նշում չկա, ասել է ազգային ժողովի արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովի նախագահ Սարգիս Խանդանյանը։ Վաշինգտոնը Հայաստանի եւ Ադրբեջանի համատեղ հայտարարությունը համարում է վստահության կառուցման կարևոր քայլ։ Այս մասին հայտարարություն է տարածել ԱՄՆ-ի պետքարտուղարության խոսնակ Մեթյու Միլլերը։ Տարածաշրջանում խաղաղության հասնելու պատմական հնարավորություն կա։ Եվրամիության բարձր ներկայացուցիչ Ջոզեփ Բորելը ողջունել է Հայաստանի եւ Ադրբեջանի հայտարարությունը։ Երկու երկրների վարչակազմերի հայտարարությունը ողջունել է նաեւ ՆԱՏՕ-ն։ Կովկասում կայուն խաղաղություն ապահովելու համար ԱՄՆ-ը պետք է Հայաստանին անվտանգության աջակցություն տրամադրի։ Այս մասին հայտարարել է ամերիկացի կոնգրեսական Ֆրենկ Փալոնը, մեկնաբանելով Հայաստանի եւ Ադրբեջանի միջև ձեռք բերված պայմանավորվածությունները։ Հայկական կողմը դրական է արձագանքել ԱՄՆ-ի պետքարտուղար Բլինքենի Վաշինգթոնում Հայաստանի եւ Ադրբեջանի արտգործնախարարների հանդիպման առաջարկին։ Հայաստանի արտգործնախարարն ընդունել է ԵԱԿ-ի Միսկի խմբի համանախագահ Լուի Բոնոին։ Հայաստանը 2.9 միլիոն դոլարի դրամաշնոր է ստացել Լեռնային Ղարաբաղի տեղահանված երեխաների հոգեկան առողջության և հոգեֆիզիկական վիճակին օժանդակելու համար, հայտնում են համաշխարհային բանկից։ Զբոսավարները պետք է որակավորվեն, սահմանվում են հստակ չափանիշներ և պահանջներ զբոսաշրջային ծառայություն մատուցող անձանց համար։ Ազգային ժողովի քննարկմանն է ներկայացվել զբոսաշրջային ոլորտը կարգավորող նախագիծը։ Հայաստանում ընդունված նոր օրենսդրական նախաձեռնությունը նպատակ ունի կանոնակարգել օնլայն տաքսի ծառայությունների գործունեությունը։ Նախագծերի փաթեթն ազգային ժողովի նիստում ընդունվել է երկրորդ ընթերցմամբ և ամբողջությամբ։ Գյումրիում մեկնարկել է Մինասի պատգամը խորագրով երկօրյա գիտաժողովը։ Ծրագիրն իրականացվում է Գեղանկարչի 95-ամյակին նվիրված միջոցառումների շրջանակում, Շիրակի մարզպետի աշխատակազմի առաջարկով և ֆինանսավորմամբ։